Ողջույն բոլորին, սիրելի հայրենակիցներ, ես իմ խոսքը ուղղելու եմ մեր ընտրողին, հայ մարդուն, Երևանցուն։ Մայր Հայաստանը դեմ է այս ամենին։ Մենք թե համապետական, թե տեղական մակարդակով արմատական ընդդիմություն ենք Փաշինյանական իշխանությանը եւ ամեն ինչ անելու ենք ամբողջական իշխանապահություն հասնելու համար։ Հարգելի երևանցիներ, ավականում դիմադիր անդամին մանդատից զրկելը աննախադեպ երևույթ է։ Ես այլ քաղաքապետերի օրոք եղել եմ ավականու անդամ եւ կոշտ եւ արմատական ընդդիմություն։ Մենք ընդհարումներ, փոխադարձ քննադատություններ, դատական գործընթացներ ունեցել ենք, բայց նրանցից որևէ մեկի մտքով չի անցել ինձ, իմ ընկերներին զրկել մանդատից, ինչ է թե իրենց ուզածով չենք շարժվել կամ քննադատել ենք։ Ավականու անդամին մանդատից զրկելը թույլ իշխանության քայլ է, թույլ ու վաղ կոտ իշխանության քայլ։ Երևանցին ԿՊԿ-ին իշխելու քվե չի տվել։ Այս իշխանությունը նրանք զավթել են խաբեությամբ եւ կուլիսային գործարքներով։ Եվ անգամ այս ամենի արդյունքում չունեն վստահություն, որ կարող են կառավարել։ Եթե այս իշխանությունը բախտոտ չլիներ, ոչ թե մեզ ավականու անդամի մանդատի զրկելու գործընթացով կտարապեր, այլ կգնար նոր ընտրությունների։ Մինչդեռ գերադասեցին ժողովրդի թիկունքուն գործարքի գնալ եւ բառից փոխաբերական իմաստով շնանալ։ Խմբակցություններից մեկի տերը բաց տեքստով հայտարարեց, որ իր թիմակիցներին ճնշում են, կանխիկ գումարով գնում են։ Որևէ մեկը իշխանությունից չհերքեց սա եւ քար լռություն է։ Հանցագործությունը լռություն է սիրում, փողն էլ, ուտելիս էլ, ինչպես հայտնի է, ասում ենք, չեն խոսում։ Հարգելի քաղաքացիներ, քաղաքական հետապնդման է ենթարկվում է խմբակցության անդամ Նարես Օսեն, մարդը թողնում, հեռանում է Հայաստանից, փաստորեն նրան համ ստիպեցին լքել հայրենիքը, համ զրկեցին մանդատից։ Առանց պետհամարանիշի մեքենայով հետապնդում են մեր մյուս գործընկերոջը, Արշակ Սարգսյանին։ Մեքենան հայտնաբերված է, դրանում գտնվող մարդիկ բերման են ենթարկված, սակայն ոստիկանությունը լռում է, բացատրություն չկա, թե ինչու են օրեր շարունակ հետևել Արշակ Սարգսյանին։ Ուշագրավը այն է, որ բոլոր այդ միջադեպերի հետ կապված Երևանի քաղաքապետը, Երևանի քաղաքապետարանը եւ քաղաքապետի լիազորությունները ոչ օրինական կերպով ստանձնած անձը լռում են։ Զրո արձագանք, կարծես ոչինչ չի եղել, իսկ միգուցե այդպես էլ պետք է լիներ ու դրա համար էլ լռում են, ինչպես ԿՊԿ-ն, նրան կցվածները եւ բերման ենթարկված կեղծ ընդդիմադիրները քվյարկեն, մենք մեր գործը շարունակելու ենք։ Այո, իրենք են, որ առանց մանդատ ու առանց պաշտոն կվերադառնան իրենց նախկին անփառոնակ կյանքին։ Մենք մեր պայքարը ցանկացած կարգավիճակով շարունակել ենք եւ շարունակելու ենք։ Մենք մանդատ, մեզ մանդատ տվել է քաղաքացին եւ միայն քաղաքացին կարող է մեր աշխատանքը գնահատել, մյուսների արածները մեզ համար զրոյական նշանակություն ունեն։ Եվ սիրելի հայրենակիցներ, ես ուզում եմ ասել նաև, որ մայրաքաղաքում իշխող փոքրամասնությունը որոշեց ավականու 5 ընդդիմադիր անդամի զրկել մանդատից անհեթեթ պատճառաբանություններով։ Նաև ուզում եմ փաստել, որ ավականու մանդատը չէ, որ երբևէ թույլ է տվել ինձ գործել կամ չգործել։ Սրա վարվը կան էստեղ կենթանի նստած է Անի Խաչատրյանը։ Նախկինում Անի Խաչատրյանը ավականու անդամի մանդատ ուներ, ես էքս ավականի էի։ Քաղաքային իշխանությունը կամ համապետական Նիկոլական իշխանությունը Անի մորաքրոջ թե հորաքրոջ աղջկան բազմանդամ ընտանիքով դուրս էր բռնդել պետությանը բազմաթիվ պարտքեր ունենալու պատճառով եւ ԴԱՀԿ-ն նրանց արտաքսում էր։ Դիմել են ինձ եւ խնդիրը լուծվել է ընդամենը մի քանի ժամվա ընթացքում, որից հետո համապատասխան վկայություն տվողը զանգահարել է ինձ եւ խնդրել, որ խնդրում եմ մի քիչ թուլացնես, որովհետեւ կարծես թե ստացվում է համագործակցությունը եւ մերոնց այդ երեք անչափահաս երեխաների հետ քո շնորհիվ դուրս չեն ռնդում։ Սրա համար վկայություն կարծեմ Անի Խաչատրյանը կարող է տալ։ Եվ իդեպ Անի Բոլնուար հարգելի ձերք չի տալիս, ասեմ։ Սիրելի հայրենակիցներ, ես ունեմ իրավական ակտի եւ ավականու որոշման նախագծի առաջարկություն, թերևս քանի որ կզրկվեմ ավականու մանդատից, չեմ կարողանա ինքս իրականացնել։ Նուարդ Վարդանյանը, ով հաճախ գալիս է ավականու որոշումները բերում փողոցների անվանակոչության առումով, դիմում եմ ձեզ, Տիկին Վարդանյան, որպեսզի հաջորդիվ ես ձեզ գրավոր կներկայացնեմ։ Գիտեք, ԱԿԿ Ծերեթելիի փողոցը
Այս բահին անվանակոչության կարիք ունի։ Պետությանը, մեր թշնամի պետությանը եւ Հայաստանի Հանրապետությունում նրանց ծառայություններ մատուցելու համար, ԿՊԿ-ին անձնական ծառայություններ մատուցելու համար, ծերեթելու փողոցը, իսկ եթե կդժվարանա, կապա ծերեթելու փողոցի մի հատվածում գոնե մի բուտկա կարելի է դնել ծառայությունների համար Անի Խաչատրյանի անունով։ Շնորհակալություն սիրելի ընտրողներ, վստահության քվեի համար, այն քվեի համար, որը տվել եք մեզ, եւ առանց մանդատի կամ մանդատով եղել եմ եւ լինելու եմ իմ հայրենակիցների շահերի պաշտպանը։ Բնականաբար ես ձեռք չեմ տալիս, որովհետեւ ես բարձրաձայնում եմ խնդիրներ, վերահսկում եմ դրանց իրականացումը եւ փորձում եմ, որ քաղաքացիները, օրինակ Նուբարաշենի երկրորդ փողոցում 45 ընտանիք զրկված լինելով կոյուղից, խմելու ջրից, որևէ 21-րդ դարի մարդուն հարիր ապրելու կեցավայրից անգամ հանրային տրանսպորտի օգտվելու հնարավորությունը չունեն։ Եվ նրանք զարմացել էին, երբ որ ավականու անդամ էին տեսել կառավարող ԿՊԿ-ի կառավարման տարիներին, որևէ ավականու անդամ այնտեղ չէր եղել։ Շնորհակալություն իմ ընտրողներին, շնորհակալություն բոլորին։ Խոստանում եմ ձեզ գիշերային զգեստափոխության համար բուրկայում բուրկա կդնենք, որպեսզի գաղ զգեստափոխվեք եւ գնաք ծերեթելու ժամին զբաղմունքով զբաղվելու։ Եկեք Խաչատրյան։ Բոլորը սաղմկելու ենք, բոլորը գորալու ենք, էսինչ վիճակա։ Շատ լավ։ Լռեցրեք իրեն։ Ծերեթելում Սոնա Աղեկյանը կգա զգեստափոխի։ Բարի, ի՞նչ է ձեր ցուցումներ տալու բանը, ցանկությունը։